Սահմանադրական դատարանում քննում են ընտրությունների արդյունքներից դժգոհող 4 ուժերի միավորված գործը։ Նիստին զուգահեռ դատարանի բակում գործընթացին կողմ եւ դեմ տարբեր խմբեր էին հավաքվել։ Ռուսաստանը պատրաստ է խորհրդատվական աջակցություն ցուցաբերել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի դեմարկացիայի հարցով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչի խոսքով իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին ուղղակիորեն կապված չէ Լեռնային Ղարաբաղի կարգավորման հետ։ Եվրամիությունը առաջիկա 5 տարիների համար Հայաստանին հատկացվելիք 1.6 միլիարդ եվրոն այլ աղբյուրներով կավելացնի 1 միլիարդով, ընդհանուր ներդրումային փաթեթը դարձնելով 2.6 միլիարդ եվրո։ Աշնանը Հայաստանը ձեռք կբերի ամերիկյան պատվաստանյութեր Johnson & Johnson եւ Novavax։ Կարանտինը կերկարաձգվի եւս 6 ամսով, սահմանափակումների նոր փաթեթ կներկայացվի։